Ներառականկրթությունը 2001 թվականին Տիկին Անահիտ Բախշյան դպրոցի տնօրեն, դեռևս 27 դպրոց, հա, ուրեմն համագործակցությամբ կրթության ընդգծան նախարարության հետ առաջին փորձը տեղի ունեցավ մեկ դպրոցում, և այնուհետև ծրագիրը իր ընթանում գտավ ևս 5 հանրակրթական դպրոցում, և որը հիմք ծառայեց կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող անձանց կրթության մասին նոր օրենքի ընդունմանը դեռևս 2005 թվականին, ուր ներառական կրթությունը սահմանվեց որպես պետական քաղաքականություն։ Սա ես կարծում եմ այն եզակի երևույթներից է մեր հանրապետությունում, երբ փորձից ելնելով առաջարկվել է օրենսդրական բարեփոխումներ, հետազոտության հիման վրա օրենքները գրվել են, և արդեն մինչև 2010 թվականը թե Երևանում, թե Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում առնվազն գոնե 1 դպրոց, առնվազն կրթության ընդգծան նախարարության կողմից ճանաչված են եղել ներառական կրթություն իրականացնող դպրոցներ, և կարևորագույն նորից, այսպես ասած, փոփոխություն եղավ, երբ Հույսի կամուրջասրական կազմակերպությունը և իր գործընկեր Դանիական Առաքելություն Արևելք կազմակերպությունը Նորվեգիայի կառավարության աջակցությամբ կրթության նախարարության հետ համագործակցելով փորձարկվեց համընդհանուր ներառական կրթության մոդելը Տավուշի մարզում, որը ենթադրեց, որ ոչ թե դպրոցն ենք ճանաչում հատ առ հատ, հա, ներառական, և այսպիսով արհեստական կարծես տարբերակում է մտնում հանրակրթական դպրոց և ներառական դպրոց, մինչդեռ չկա նման կարգավիճակ, դա հանրակրթական դպրոցն է, ուր կրթության կազմակերպման ձևը ներառական է, որովհետև արդեն 10 տարին ժամանակ էր, որպեսզի պահանջարկը ձևավորվեր, որ յուրաքանչյուր դպրոցում կրթության կազմակերպման ձևը պետք է լինի ներառական, բոլոր երեխաները պետք է սովորեն իրար կողքի անկախ ազգությունից, հատուկ ռաֆին հատուկ գրել է այն մասին, որ պարսիկ և հայ երեխաները պետք է իրար հետ սովորեն, որ կրթությունը նաև միասին սովորելը կարող են միմյանց ճանաչելու, մշակութային տարբերություններ ըմբռնելու հնարավորություն ընձեռել, ինչը հանդուրժողականության ձևավորման նախապայմանն է։ Թե դպրոցում այդպիսի ֆինանս բերող երեխա են գտնում, հաճույքով վկայագրում են, շիլ երեխային տնում են անունը, ինքը հատուկ կարիքի երեխա է, 4 անգամ ավել ֆինանսավորումը բերում են, ու փողը ծախսվում է, բայց այդ շիլ երեխայի համար ոչ մի տարբերություն չկա, այդ փողը բերել են, թե չէ, որտեղ հատուկ պայման իրեն պետք չի, այն թե քարտակը չի, դպրոցի մեջ տեղաշարժման խնդիր կա, դա լուրջ, այո, ֆինանսական ներդրումների կարիք կա։ Առաջին բանը, որ արել ենք, որ 70 ուսուցիչ լսել են մարդու իրավունքներ և միջ անձնային հարաբերություններ այս վերապատրաստման դասընթացը, 70 տարեկան ուսուցչուհի ունեինք, որի առաջին ռեակցիան հետևյալ, չենք խոսում հաշվանդամության մասին, չէ, ընդհանրապես մարդու իրավունք, վերկացավ, ասեց, այ մարդ, այս խեղճ երեխի քեզ աթոռի վրա ո՞նց է նստում այդքան ժամ, այդ այն ուսուցչուհին էր, որ գալիս էր, ասում էր, այս ինչը դասին ծուռը նստում, այն ինչը դասին զինծը նստում, այսինքն ինքը մաշկի վրա զգաց, որ այդ աթոռի վրա այդքան ժամ ուղիղ նստել անհնար է, հա, և այսպես շատ վերապատրաստումների միջոցով մեր ուսուցիչների մոտ մտցրեցինք այդ բանը, որ դա այդ երեխայի իրավունքն է, դու չես որոշելու, դու այդ ծառայությունը պետք է մատուցես։